Армен Աշոտյան ուրախ լուրուն էր, հատկապես ոտոն վարժարանի համար առկա տարածքի խնդիրը լուծված է, մնում է աշխատավարձի չափն էլ բարձրանա և բոլորը գոհ կմնան։ Որպես առաջնային խնդիր տնօրենը նշում է էլեկտրոնային գրատախտակների և նոր համակարգիչների բացակայությունը։ Պետական անկավարժական ինստիտուտի ռեկտորը պատրաստական խոստացավ մեկ լսարան համակարգիչներով հատկացնել այս վարժարանին։ Եվ իրենց ունեցածից կօգտվեք, և մենք նախարարությունից էլի ինչ կան դուք դնեք այստեղ, ես այդքան նախարարությունից կտամ։ Համաձայն եք։ Մենք արդեն եթե 10 համակարգիչ պահանջ գործարանը 12 համակարգիչ ուրեմն նախարարությունից կստանաք 24 լավ է եղավ կարամ գնամ արդեն Նախարարին այստեղ հստակ առաջարկներ կայացրեց նաև Զինղեկը ասում է տղաներին տանում ենք կրակելու աղջիկները ցանկություն ունեն սակայն չի կարելի նրանց այս դասընթացում ընդգրկել Արմեն Աշոտյանը խոստացավ խոսել պաշտպանության նախարարի հետ Եթե ցանկություն ազնիվ է ազնիվ ցանկություն է պարոն նախարար Ես չտադրեմ որևէ լուրջ խոչընդոտ մենք չունենք այստեղ։ Պաշտպանության նախարարի հետ ամենք խոսենք, տեսնենք այն դպրոցները, որտեղ աղջիկները նույնպես ցանկություն կունենան մասնակցել այդ վարժանքներին, մենք խոչընդոտ չենք ստեղծի։ Կրկին շրջայց դասասենյակներով հանդիպում պետական բժշկական քոլեջի մանկավարժատասախոսական կազմի հետ։ Երկրորդ կանգառն էր սա քոլեջը հոկտեմբերից գործում է կրթության գիտության նախարարության ենթակայությամբ։ Սպասելիքներ կան, որ արդարանուն տնօրենը գոհ կմնա։ Ինչ կա չկա, ինչից եք դժգոհ նախարարի հարցին արձագանքողներ չեղան, ուսումնական գծով փող տնօրենը մատնալ նշեց չենք այն անմխիթար վիճակը։ Նախարարն այստեղից եւս հեռացավ խոստումով, թե ամեն ինչ լավ կլինի, խնդիրը կներկայացվի համապատասխան տեղում։ Մեծեր հանդիպման պատասխանատվությունը արվեստների ակադեմիայում 3 բուհերը համատեղելու որոշման նախագծից վրդոված ուսանողներին, դասախոսներին ու նրանց ծնողներին, նախարար Արմեն Աշոտյանը վստահեցրեց, որ ստիպողաբար ոչինչ չի արվի առանց հաշվի առնելու գյումրեցու հավաքական կամքը։ Որևէ մեկը որևէ մի բուխ չի փակում։ Քյուր ընկալում կա, երբ որ ասում ենք, պետք է միացնենք ինչ որ մի բան իրար, կողմերին թվում է, որ մենք փակում ու վերացնում ենք ինչ որ մի բան։ Մենք ընդամենը առաջարկում ենք աշխատել միասին։ 3 բուհի միավորման որոշումը ինքնանպատակ չի եղել, դա ըստ նախարարի առավել կմեծացնի կառավարության կողմից հատկացվող աջակցությունը։ Գաղափարը ֆինանսական տնտեսում չի ենթադրել նախարարն, ասում է, սա թանկ հաճույք է։ Մոտավորապես 100 միլիոն դրամ կպահանջվի նոր ծախսերի համար, այդ քայլին կառավարությունը գնում է հոգուտ Գյումրու։ Հատկապես արվեստի բուհերի մասնաճյուղերի նկատմամբ մենք շարունակելու ենք մեր Գեր ուշադրությունը սևեռել, որպեսզի պետական պատվերի ավելացման ուղղությամբ մենք ունենանք ձեզ մոտ հստակ արտահայտված քաղաքականություն։ Պետական պատվերը ավելանալու է մարզային բուհերում, հատկապես արվեստի բուհերում, դուք երկուսը մեկում եք։ Երբ խոսքը տրվեց կոնսերվատորիայի ներկայացուցիչներին, վերջիններս նախարարի հետ եղան համակարծիք միավորումը համարելով անհրաժեշտություն։ Թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի և Գեղարվեստի ակադեմիայի դասախոսներն ու ուսանողները նախարարից մեծ զգուշություն խնդրեցին։ Հիշում եք Կովկասի գերուին ֆիլմում գլխավոր հերոսներից մեկը ասում է, այսքանից հետո կամ ես իրեն տանում եմ ԶԱԳՍ, կամ ինքը ինձ տանում է դատախազի մոտ։ Հիմա մոտավորապես նման իրավիճակ է մեզ մոտ։ Ես ուզում եմ մենք գնանք ԶԱԳՍ։ Եթե երկընտրանքը դա է։ Ես չեմ ուզում, որ շտապողական կարգով մենք հարցեր լուծենք։ Դա վնաս է։ Եկեք կլինի չշտապենք, անկեղծ եմ ասում։ Գաղափարը շատ լավն է, բայց եթե այդ գաղափարը կրողները, այն մարդիկ, ով որ պետք է կյանքի կոչի դա, չեն ուզում ու չեն հավատում դրան, անիմաստ է դա անել։ Գյումրիում առկա տրամադրությունները փոխանցելուց հետո հաշվի առնելով բուհերի պատասխանատուների կարծիքները կկայացվի համապատասխան որոշում։ Միավորման պարագայում թե ով կլինի բուհի ռեկտորը դժվար է ենթադրել։ Արմեն Աշոտյանն ասում է, կամ պետք է այս 3 բուհերից մեկի ղեկավարը լինի, կամ մեկ ուրիշը։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։